Օրերս Նինասմին Դայի Վլադիմիր եւ Գայոս Խաստյանների անունը գրող մարզադաշտում դեղի ունեցավ Արտաշես Մարգոսյանի հուշամրցաշարը։ Հուշամրցաշարի մասնակցում էին 9 թիմեր, խաղերը կազմակերպել էր Արտաշես Մարգոսյանի որդին Խաչատուր Մարգոսյանը, մրցաշարին իրենց աջակցությունը ցուցաբերեցին Նինասմին Դայի սպորտի եւ մշակույթի ծառայությունը։ Lev gana. Lev ay lev. Arra. Tek hala kichmi yedarik. Հուշամրցաշար անցավ հետաքրքիր եւ համար պայքարում։ Արդեն 4-րդ տարին է անցկացվում Արտաշես Մարգոսյանի հուշամրցաշարը։ Արտաշես Մարգոսյանը իր մեծ ներդրումն է ունեցել շրջանի ֆուտբոլի զարգացման բնագավառում, եղել է Արարատ թիմի դարպասապահ։ Արտաշես Մարգոսյանի մրցաշարը արդեն 4-րդ տարին է տեղի ունենում մանկապատանեկան ֆուտբոլի։ Ուզում ենք, որ Նինասմին Դայի շրջանում մանկապատանեկան ֆուտբոլը զարգանա, քանի որ ցանկացած սպորտի հիմքը դա մանկապատանեկան սպորտն է։ Շատ հրաշալի է անցկացում, ես այս տարի մասնակցում էին 9 դպրոցական թիմեր, պոլոֆինալում կիսաեզապակիչում խաղացին Սաթխայի, Մեծ Խանչալին, Նինասմին Դայի, մեկը Օրջալարի թիմը, Օրջալարը արդեն ավանդույթ դարձած 4 տարի մեջ 3-րդ տեղն է գրավում, իսկ եզրափակիչ խաղը տեղի է ունենում Մեծ Խանչալի եւ Նինասմին Դայի միջով, թեժ խաղը հաշիվը 0-0-ը չի բացի։ Արդեն ավանդույթ է դարձել այս մրցաշարը, հիմքը դրվել է ու ինձ թվում է երկար տարիներ տեղի կունենա, դրանով մեր երիտասարդությունը փողոցներից սպորտին կգա, սկսի սպորտով զբաղվել, առողջ ապրելակ կերպենք ուզում մարդկանց մոտ զարգացնենք երիտասարդության մեջ։ Այս մրցաշարը 4-րդ տարին անընդմեջ մեջ իր մեծ ավանդույթն ունի Նինասմին Դայի սպորտի և մշակույթի վարչությունը, որը որ կազմակերպում է ոչ միայն կազմակերպչական, այլ նաև ամեն հարցերով իմ կողքը կանգնած է սպորտի և մշակույթի ղեկավարի գլխավորության ողջ անձնակազմը, ես մեծ շնորհակալություն եմ հայտնում և ուզում եմ, որ միշտ այսպիսի մրցաշարը շատ լինի, ցանկացած սպորտը կապ չունի, սպորտ, մշակույթ, երիտասարդությունը պետք է զբաղվի դրանով, ոչ թե փողոցներում կամ եսիմ հիմա ինտերնետներով տանը նստած։ Հուշամրցաշարը տևեց 2 օր, անձիչում պայքարից հետո 3-րդ տեղը գրավեցին Օրոջալարի թիմը, 3-րդ տեղը գրավեցին Նինասմին Դան ներկայացնող թիմը, առաջին տեղը գրավեց Մեծ Խանչալիի թիմը։ Այսօր ավարտվեց ֆուտբոլային մրցաշար նվիրված մեր շատ սիրելի, շատ հարգված Արտաշես Մարգոսյանին։ Ցավոք նա շատ վաղ հեռացավ կյանքից, բայց նա թողեց իր հետքը մեր շրջանի ֆուտբոլի զարգացման գործում։ Ես հանձամբ դերևս դպրոցական էի, ավարտական տարիքում էի, երբ առաջի անգամ հանդիպեցի նրան, նա ընդգրկեց իր թիմը և կարող եմ ասել, ամբողջ շրջանի մակարդակով նա շատ մեծ ներդրում ունեցավ ֆուտբոլի զարգացման համար։ Նախքան նրա գալը մենք բոլորս էլ ինքնաուս խաղացողն էինք, կարող եմ ասել համարյա ոչինչ ունեինք, որոշակի լավ տվյալներ, բայց դեռ հեռու էինք իսկական ֆուտբոլ հասկանալուց, և նա կարող եմ ասել այստեղ շատերից շատ ֆուտբոլային նրբություններ սովորեցրեց, հմտություններ, վարպետություն, և նրա օրոք շրջանայի հավաքականը կարող եմ ասել բավականին լուրջ թիմ էր իրենից ներկայացնում, և երկու բառ ուզում եմ ասել այս մրցաշարի կապակցությամբ։ Շատ լավ է, որ այս նախաձեռնությունը եղավ 4 տարի առաջ, այսկերպ մենք միշտ բոլոր ֆուտբոլասերները նորից մեկ անգամ ևս հիշում ենք մեր սիրելի Մարգոսյանին, արդեն այս անգամ 9 թիմ մասնակցեց, բավականին լարված խաղեր էին ընթանում, այսօր եզրափակիչն էր մեր Մեծ Խանչալի թիմը, եզրափակիչում պետք է մրցակցեր
Բոգդանովկայի թիմի հետ, Նինոս Մինդայի ավել ճիշտ։ Եվ համար պայքարում մեր թիմը հաղթող ճանաչվեց արդեն երկրորդ անգաման մեջ, որի համար ես շատ ուրախ եմ։ Շատ ուզում եմ շնորհակալություն ասել բոլոր կազմակերպիչներին, մեր հակառակորդներին, որովհետև խաղը ընթացավ շատ համար, բայց շատ կորեկտ պայմաններում, ստացվեց շատ գեղեցիկ խաղ, ինչու համար շատ շնորհակալ եմ։ Ու ընդհանրապես հավեր շիշատակ մեր սիրելի Մարգոսյանին ու շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին։ Մարզասերներ, ֆուտբոլասերներ, ավարտվեց 4-րդ պատանեկան խաղերը դպրոցական թիմերի, նվիրված անվանի մարզի Չարարատի Արդաշես Մարգոսյանի հիշատակ։ Պատանեկի բոլորը մեկը հասնի։ Երկրորդ տեղում Նինոս Մինդայի դպրոցների թիմն է գլխավորաբար, թիվ 3 հանրային դպրոց բոլորի չատ են։ Ուրախացեք, դուք եք կախցեք մեր Մարգոսյանի հետ։ Աչի տեղում մեծ խանչալի հանրային դպրոցի թիմը համեցեք, դուք կստանաք, բայց այստեղ կսպասեք, հանձնեցեք մեդալները, եկեք։ Հիմի ավակը, հիմ ամբող չեք եք, որով է դեղ շարվ եք ես դեղ, մի հատ, հիմի ավակ։ Հելակ ես իսի գորզները այդ եմ որ դեղանը կայն ես ես։ Գարապետյան Արամը ընտանիքով, թորնիկների հետ եկել է, մասնակցել է, նայել է ձեր խաղերը և իր մրցանակներն է ուրեմն հիմնել և հանձնում է լավագույն դարբասապահին ձեռնոցներ, ստանում է Իրիցյան Գևորգը։ Եվ լավագույն խաղացող պատվանունին է արժանացել Կոքորյան Մայիսը։ Մրցաշարի կազմակերպման հիմնական նպատակն է շրջանում զարգացնել մանկաբարձաներական ֆուտբոլը։ Շաշարվողջունել քայլը և որ մեր շրջանում կան այնպիսի նվիրյաններ, որ կազմակերպում և աջակցում են շրջանի սպորտային կյանքի բարելավմանը։ Եվս մեկ հուշամրցաշար ունեցավ իր ավարտը և մեծ խանչալի թիմի փոխանցիկ գավաթը դարավ իր հետ։ Ոչ։